Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմը հումանիտար օգնություն է կազմակերպել Դոնեցկի ու Լուգանսկի հանրապետություններից արտագաղթածների, ինչպես նաև օրեր շարունակ վախի ու կարիքի մեջ թաքստոցներում անցկացրած Մարիուպոլի բնակիչների համար։ Թեմի ազգային բարերարները, ընդառաջելով եզրասրբազանի հորդորներին, իրենց նվիրատվություններով սատարել են ծանր վիճակում հայտնված մարդկանց։ Փախստականների համար հավաքված առաջին անհրաժեշտության օգնությունը՝ սննդամթերքը, բժշկական պարագաները, հագուստը, մանկական սնունդը, կենցաղային նյութերը, տեսակավորել են հոգևորականները Մոսկվայի հայկական եկեղեցու Նուր Երիտասարդաց միության անդամների օգնությամբ։ Հայ կամավորները վստահ են, որ օգնությունը փոքրինչ կթեթևացնի փախստականների հոգսը, հույս և մխիթարություն կներշնչի։ Աճկոններ են և շատ օգտակար ու անհրաժեշտ էս պահին փախստականների համար։ Օգնում ենք բոլոր նրանց, ում կարող ենք, ասում է թեմակալ առաջնորդ եզրասրբազանը։ 20 տոննա հումանիտար օգնությունը Մոսկվայից տեղափոխվեց Տագանրոգ։ Տեղի հայ եկեղեցու հսկողությամբ և Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության օգնությամբ բեռը շուտով կհասնի Դոնբասի կարիքավորներին։ Եկեղեցու բարեգործությունը սրանով չի ավարտվում։ Թեմը միացել է նաև Մարիուպոլի բնակիչներին օգնություն տրամադրելու Ռուսաստանի տարբեր կրոնական կազմակերպությունների համատեղ նախաձեռնությանը։ Հավաքվել է 15 տոննա հումանիտար օգնություն, որտեղ մանկական սնունդն ու հիգիենիկ պարագաներն ապահովել է հայկական եկեղեցին։ Ռուսաստանի Դաշնության տարբեր քաղաքներում, որտեղ կան հայկական եկեղեցիներ, ինչպես օրինակ Սանկտ Պետերբուրգի, Վոլգոգրադի, Դոնի, Ռոստովի, Չալթիրի, հայ հոգևորականները նույնպես կազմակերպել և փոխանցել են մի քանի տոննա սննդամթերք, հագուստ ու դեղորայք։ Եզրասրբազանի օրհնությամբ Նուր Երիտասարդաց միության անդամները հոգևոր պատասխանատուի հետ Դոնբասի փախստականների համար մարդասիրական օգնություն են փոխանցել Մոսկվայում գործող Կարմիր Խաչին։ Քանի դեռ կան կարիքավոր երեխաներ ու մայրեր, մենք կօգնենք նրանց, ասում են հայ հոգևորականները և շարունակում իրենց առաքելությունը։ Ալվարդ Նազարյան, Նարեկ Սարգսյան, Եկեղեցական կյանք, Մոսկվա։